Թուրքիայի վարչապետ Էրդողան իրմանկությունն անցեկացրել Ստամբուլի Քաղաքթամփաշայի թաղամասում։ Աշխատավոր բնակչության այս թաղամասում շատերն են հպարտանում, որ իրենց համեստ շենքերից մեկի նախկին բնակիչն այսօր ղեկավարում է երկրի կառավարությունը։ Սովորաբար թեյարաններում հավաքվող մարդիկ ասում են, թե Էրդողանին սիրում են, քանի որ նա նվիրյալ մահմեդական է, աղոթում է ու ծոմ պահում։ Սակայն Թաքսիմ հրապարակում անցկացվող հակակառավարական ցույցերի մասնակիցները բողոքում, որ իրենց բողոքները լսելու փոխարեն Էրդողանն իրենց դեմ է հանում ոստիկանական ուժեր, ճնշում ժողովրդի խոսքը ու աստիճանաբար ավելի գործում որպես իսկական բռնակալ։ 59-ամյա Էրդողանը, որը վարչապետի պաշտոնն է զբաղեցնում 2003 թվականից ի վեր ու վերընտրվել է ձայների ճնշող մեծամասնությամբ, այսօր արագ կորցնում է իր հեղինակությունը։ Մանկության տարիներին նա տարբեր մանրաշխատանքներ է կատարել ընտանիքի հոգսերը հոգալու համար, իսկ քաղաքական իսլամի մեջ ակտիվ դեր ստանձնել դեռևս պատանեկության տարիներից և 4 ամիս անցկացրել Բանտում։ Նա հայտնի դարձավ հիմնականում այն օրից, երբ Ստամբուլի քաղաքապետի պաշտոնում կարողացավ մաքրել այս քաղաքը և իրականացնել վերանորոգման մեծ աշխատանքներ։ Վարչապետի պաշտոնում էլ մեծ աշխատանքներ է կատարել ամբողջ երկրում կառուցման աշխատանքներ տանելու ուղղությամբ։ Նրա պաշտոնավարման ընթացքում տնտեսությունն աճել է 4 անգամ արագ։ Սակայն, ինչպես ցույց են տալիս զարգացող իրադարձությունները, մարդկանց այսօր Թուրքիայում ավելի շատ հուզում են քաղաքական ազատությունները, ովքեր չեն ուզում, որ նվիրյալ մահմեդականը երկիրը տանի աշխարհիկ սկզբունքներից հրաժարվելու ուղով դեպի իսլամիստական կարգեր։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։